Գերագույն հոգևոր խորհրդի ժողովի օրակարգն ընդգրկուն էր մայրաթոռի և նվիրապետական աթոռների, եկեղեցի պետություն հարաբերությունների, ընտանիքի տարվա հարցերից միջև հայ մեծերի, Թումանյանի և Կոմիտաս վարդապետի հոբելյանական միջոցառումներ։ 5 օրերի թեժ քննարկումների արդյունքում որոշվել է ստեղծել եկեղեցի պետություն հարաբերությունները համակարգող աշխատանքային խումբ։ Գոհունակությամբ ընդունվեց աշխատանքային խումբ ստեղծելու փաստը Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից, և կարևորվեց այն աշխատանքը, որ հանձնախումբը պետք է իրականացնի եկեղեցի և պետություն գործակցության ամրապնդման ուղղությամբ ի նպաստ մեր ժողովրդի բարօրության և հայրենիքի շինության։ Կոմիտասի և Հովհաննես Թումանյանի հոբելյանական միջոցառումների կազմակերպման համար ևս ստեղծվել է հանձնախումբ։ Հայոց մեծերին հավուր պատշաճի կանրադառնան ոչ միայն Էջմիածնում, այլև Հայաստանի և Սփյուռքի բոլոր թեմերում։ Ծրագրերը նախապատրաստության ընթացքում են, և տարվա ընթացքում վստահ ենք, որ մեր ժողովուրդը առիթ պիտի ունենա մասնակցություն ունենալու տարբեր այդ ծրագրերին, նաև վայելելու տարբեր ձայնագրություններ, որոնք որ պիտի գան պանծացնելու, վերստին պանծացնելու այս հոբելյանները նշանավոր հայորդիների։ Ինչ անել, որ հորի բարքերը չթափանցեն ընտանիք, ինչ ձևաչափով պայքարել հասարակության ընդված մարտահրավերների դեմ։ Ժողովականներն այս հարցերը երկար են քննարկել, դրանք էլ ընտանիքի տարվա միջոցառումների շրջանակում էին։ Միջոցառումները, որ նախատեսվում են, լինելու են քարոշչական, լինելու են հովական ծիրից ներս, նաև այդ իմաստով տեղի ունենան որոշակի մշակութային միջոցառումներ, տարբեր հարթության վրա են դիտարկելի բոլոր այն խնդիրները, որոնցով այսօր անցնում է հայ ընտանիքը, և այս իմաստով անշուշտ հոգևոր հովիների ուշադրությունը պիտի բերվի այս պարագան, որպեսզի ավելի աչալուրջ լինեն։ Հոգևոր գերագույն խորհրդի որոշմամբ 2020 թվականի նոյեմբերի 1-ից 8-ը մայրաթոռում կգումարվի ազգային եկեղեցական ժողով։ Այդ ընթացքում ավարտված կլինեն նաև մայրավանքի վերականգնման աշխատանքները։ Ազգային եկեղեցական ժողովը կհամընկնի Գարեգին II ամենայն հայոց հայրապետի գահակալության 20-ամյակի հետ։ Հայկ Հուշաստանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրջ։